Մայիսի 25-ին Մայրաթոր Սուրբ Էջ միացնում ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց մշակույթի նախարար Լիլիթ Մակունցին։ Շնորհավորելով նախարարին նշանակման կապակցությամբ, ամենայն հայոց կաթողիկոսը նրան մաղթեց արդյունավետ ծառայություն ի նպաստ հայրենիքի և հայ ժողովրդի մշակութային կյանքի զարգացման։ Վեհապար հայրապետը, կարևորելով մշակույթի դերակատարությունը հայոց կյանքում, մասնավորապես ընդգծեց, որ հայ ժողովուրդը դարերի ընթացքում նաև իր մշակույթի շնորհիվ է կարողացել ապրել ու հարատևել։ Նորին Սրբությունը վստահություն հայտնեց, որ նախարարն իր պաշտոնավարության ընթացքում լավ արդյունքներ կարձանագրի։ Զրույցի ընթացքում կաթողիկոսն անդրադարձավ հայ առաքելական եկեղեցու Հովանու ներքո գործող հայորդաց տների դերակատարությունը ոչ միայն այսօրվա մշակութային կյանքում, այլ նաև երեխաների դաստիարակության հարցում։ Խոսվեց նաև Մայրաթորի թանգարանների և նախարարության միջև առկա սերտ գործակցության թանգարանային ոլորտի մասին։ Զրույցի ընթացքում անդրադարձ եղավ նախարարության գործունեությանը և առկա մարտահրավերներին, խոսվեց նաև սրբավայրերի ու պատմամշակութային այլ հուշարձանների պահպանության խնդիրների մասին։ Լիլիթ Մակունցը համարում է, որ Հայաստանում հուշարձանների պահպանությունը պետք է լինի գերակա շահ։ Մշակույթի նախարարությունը իհարկե պետք է հետևողական լինի, բայց այս առումով նաև ակնկալում ենք եկեղեցու դերը, որպես նաև հարցը բարձրաձայնող և հետամուտ լինելու առումով։ Հայրապետը նախարարի ուշադրությունը հրավիրեց նաև հնագույն սրբավայրերի հուշարձանային գոտիների պահպանությանն առնչվող խնդիրներին։ Նորին Սրբությունը սույն խնդիրը հրատապ համարեց, քանի որ այսօր բազմաթիվ օրինակներ կան, երբ պատմամշակութային արժեքների հարևանությամբ կառուցվում են ժամանցային վայրեր, հաճախ արժե զրկելով հուշարձանի պատմական նշանակությունը, բացասական ազդեցություն ունենալով տարածքի ընդհանուր հոգևոր և բարոյական միջավայրի վրա։ Պահպանության գոտիներ իրականում գոյություն ունեն և դրանք որոշակի առումով օրենքով սահմանված են, այսինքն պարզապես ինչ-ինչ պատճառներով երբեմն անտեսվում են և հետևողական չենք լինում։ Մատնրամասն ավելի կուսումնասիրեմ օրենքները և մեր վարչությունը, որը զբաղվում է հենց այդ գծով, իրենք նույնպես հետևողական են լինելու։ Նորանշանակ նախարարը շնորհակալություն հայտնեց Նորին Սրբությանը օրհնության ու գնահատանքի համար և կարևորեց նախարարության համագործակցությունը Մայրաթորի հետ, նշելով, որ շատ հարցեր ավելի հստակ ու արդյունավետ լուծումներ են ստանում հենց այդ սերտ համագործակցության շնորհիվ։ Անուշ Առաքելյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։